aún no se ha olvidado. Y esa tiene. ¡Alma! Բոլորի անունները բացահայտելուն Միքայել է մնացել։ Գախտի օպերացիայի մանրամասները, կնոջդ որտեղից են հայտնի։ Ինձ ոչ քո ներկանը հետաքրքիր, ոչ քո անցյալը։ Ինձ պետք ես դու։ Իրականություն այն է, ինչին հավատում ես։ ¿Ches habatum inkit kez? Ուրեմն ունես ընդամենը 2 ժամ ժամանակ։ Իրերը թավակելու ու երկրից հանգուշ չփելու համար։ Լևոն նա քաղաք։